88 աղետից հետո Գյումրիում կառուցվել է շուշ 23177 բնակարան, բայց ավերված բնակվոն ամբողջությամբ չի վերականգնվել։ Տարբեր ուսումնասիրությունների արդյունքներով Գյումրիում դեռևս 3400 տնակ կա, որից 2500-ը բնակեցված է։ Կառավարությունը բնակարանաշինություն չի իրականացնում աղետի գոտում։ Գյումրու քաղաքում կա մոտավորապես 600-700 անոթևանդեր, որոնք ժամանակին 2008 թվականից մինչև 11 թվականը փաստաթղթեր չներկայացրին տաշպիշ պատճառներով, դրանք բոլորը պետական ծրագրերից դուրս մնացին։ Քաղաքապետարանի տվյալներով մոտավորապես 3000 տնակ կա։ Եթե մենք խոսում ենք 2000 ընտանիքի մասին, դա մոտավորապես 10000 հոգի է։ Եթե համադրենք Գյումրիում առկա բնակչության հետ, կստացվի, որ 10% Գյումրի քաղաքի, ես կարծում եմ, որ 10-ից շատ ավելի տոկոսը բնակվում է այդ պայմաններում։ Գյումրին առանց տնակների հիմնադրամն է ուսումնասիրություններ կատարել ու հստակ տվյալների բազա ձևավորել։ Պարզվել է 1000-ից ավելի տնակային հասցեներ կան, որոնք իրականում գոյություն չունեն, սակայն անձնագրային բաժիններում հաշվառված քաղաքացիներ կան։ Ֆիքսել ենք, այսինքն 2500 ընտանիքներ տնակներում են բնակում, տնակ ոչ միայն թիտեղյայի իմաստով տնակ, այլ նաև ներկայումս արդեն քարաշեն, կիսաքարաշեն, օրինակ շուրջ 700-ը քարաշեն։ Այսօր արդեն տնակներում մնացողները 6 տարբեր խմբ ում են առանձնացվում ընտանիքներ, որոնք անոթևան են երկրաշարժի հետևանքով, հաշվառված են անոթևաների հեշտացուցակում ու դեռ չեն փոխհատուցվել։ Աճած ընտանիքներ, չհաշվառված ընտանիքներ, որպես փոխհատուցում բնակարան ստացած, բայց վաճառած ընտանիքներ, երկրաշարժին առանձնատուն կորցրած ընտանիքներ եւ Գյումրի ներգաղթածներ։ Ահա այս ընտանիքների համար է, որ Հայաստանի կառավարությունը բնակարանային ապահովման նոր ծրագրեր չունի, ինչպես վստահեցնում են Շիրակի մարզպետարանի ներկայացուցիչները։ 2017 թվականին բնակարանի ման վկայագիր է տրամադրվել 84 ընտանիքի։ Հարյուրավոր ընտանիքների փոխհատուցվել է ԲԳՎ-ների միջոցով, այսինքն իրենք բնակարան չեն ստացել, փոխհատուցվել է ԲԳՎ-ների միջոցով։ Հարց է առաջանում, եթե այդքան բնակ մակերիս դուք արդեն կառուցել եք, այսքան մարդկանց էլ նվազեք դուք կոմպենսացրել, սա ըստ էության հաղորդագրություն է հանցագործության մասին։ Այս հարցի շուրջ Մեծային նախաձեռնությունների կենտրոնի կողմից կազմակերպված Գյումրու զարգացման ծրագրերը եւ անօթևանության խնդրի լուծումները թեմայով քննարկման ժամանակ Գյումրու ավականու անդամ Լևոն Բարսեղյանը նշեց, եթե պետական բյուջեից տարեկան 8-ից 9 միլիոն դրամ հատկացվեր, ապա վաղուց խնդիրը լուծված կլիներ։ Բարսեղյանն հիմա առաջարկում է Գյումրու քաղաքապետի ու ավականու անդամների հետ հանդիպել վարչապետին, խնդիրը ներկայացնել խորքային ու լուծման տարբերակներ առաջարկել։ Մարիամ Խալայթյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։